Նախորդ ճեպազրույցի ժամանակ ձեր սպառնալիքներից հետո, որ եթե մեզ չընտրեք, պատերազմ կեղի, 50 բալ երկար շարժ կեղի, սա կկործանվեն, վարի կգնան, մեզ հաշմանդամ կսարքեն, մենք էլ անգործ կմնանք։ Ես էս մի շաբաթվա ընթացքում լավ երկար մտածեցի, գցեցի, բռնեցի եւ որոշեցի ամեն դեպքում ռիսկի դիմել եւ ձեզ ձայն չտալ հաջորդ այս ընտրություններին, բայց դա չի նշանակում, որ ես նախկիններին եմ ձայն տալու, որովհետեւ ես նախկիններից էլ եմ զզվում, որովհետեւ եթե իրենք օրինակ նորմալ իշխանություն լինեին, բացի մի երկու հոգուց իհարկե, եթե նորմալ իշխանություն լինեին, դուք այսօր այստեղ կանգնած չեք լինի, Արցախում մերը կլիներ, հանձնված չէր լինի, հազարավոր զոհեր չենք ունենա, մեզ էլ չեք սպառնա հաջորդ ընտրություններով եւ մնացածով։ Հիմա հարցս, դուք այնուամենայնիվ, բացի պատերազմի սպառնալիքից, նաև քաղաքական դաշտում ձեր թիմակիցները սպառնալիքներ են, այսպես ասած, սպառնում են կամ հանրությանը վախեցնում են ինչ-որ ուժերով, օրինակ Ռոբերտ Քոչարյանով, օրինակ ռուսներով, ինչ-որ Գյումրի 2 լինելով։ Ինձ կբացատրեք, օրինակ Ռոբերտ Քոչարյանի ի՞նչն է վախենալու կամ նախկինների, ռուսների ի՞նչն է վախենալու, ինչ-որ սպառնալիք են ներկայացրել մեզ, կամ Գյումրի 2-ի քաղաքական, բարոյական կամ իրավական խնդիրը ո՞րն է, որովհետև մոտավորապես նույն սցենարով ձեր քաղաքապետ Տիգրան Ավինյանը քաղաքապետ դարձավ, ունենալով, կարծեմ, ընդամենը 9% ձայն։ Եթե չմիանային Դոգի կուսակցությունը, Արամ Զավենիչի կուսակցությունը, ինքը չէր դառնա քաղաքապետ։ Հիմա առավել ևս, որ նույն Սամվել Կարապետյանի ուժը, մյուսները հայտարարել են, որ մենք Ռոբերտ Քոչարյանին ձայն չենք տալու, այդ վախենալու կերպարին, որևէ մեկին չենք միանալու եւ մեր ձայները չենք տալու։ Հիմա ինչ եք Ռոբերտ Քոչարյանով վախեցնում, հանրությանն եք վախեցնում, դուք եք վախենում իրանից կամ ռուսներով։ Ես օրինակ չեմ վախենում ոչ Քոչարյանից, ոչ Սարգսյանից, ոչ Արման Թաթոյանից, մաքսիմում այն ձեր նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանից կարելի է վախենալ, որովհետեւ ինքը որ գա իշխանություն, իրոք վախենալու կլինի։ Մենք ոչ մեկին չենք վախեցնում, մենք մտքեր ենք փոխանակում մեր հանրության հետ։ Ինչ վերաբերում է դուք, ձեր քվեարկությունը գաղտնի է, եւ դուք քվեարկության օրը, գիտեմ, թե ում օգտին կքվեարկեք, դուք կքվեարկեք քաղաքացիական պայմանագրի օգտին։ Դուք հիմա այլ բան չեք ասում, որովհետեւ վաղվանից կկտրվի ձեր ֆինանսավորումը։ Իսկ երբ որ չքվեարկեք քաղաքացիական պայմանագրի օգտին, էլի կտրվելու է ձեր ֆինանսավորումը, չեմ սպառնում, որովհետեւ ձեր գործունեությունը դառնալու է անիմաստ, որովհետեւ ձեր նման լրագրող պետք չի լինելու Հայաստանի Հանրապետությունում, ասենք դուք գործազուրկ եք լինելու, դուք չեք կարող, դուք չեք, չեմ սպառնում ես, այսինքն դուք դա ինձնից լավ գիտեք, դուք դա ինձնից լավ գիտեք, դուք լրագրող եք, գիտեք ինչի եք դուք հիմա աշխատանք ունեք։ Չէ, չէ, 15 տարի, այդ կներեք Ռուբիկ Հակոբյանը, չէր, կներեք, ինչ էր տեղի ունեցել ձեզ այդ, չի եղել ձեզ այդ տենց բան, երբ ա եղել դա։ Հա, որ ասում եք, բա որ ասում եք, բա որ ասում եք, այդ ինչ ա եղել, ինչ ա եղել, ինչ ա եղել։ Կներեք, ձեր ծնոտին հագցրել էին, հա, էդ էր եղել։ Հա, օքեյ, թող, ուրեմն իրա գլուխը պատին ա տվել, բայց որ խոսում եք, այդ որ հերթով գնում եք գրում, իսկ ինչ ա եղել, ինչ ա եղել, ինչ ա եղել։ Դուք ելնում եք այն իրողությունից, որ ոչ մեկ ոչ մի բան չի հիշում, հա։ Ոչ մեկ ոչ մի բան չի հիշում։ Էսա հերթով կասեք, կգնաք կգրեք, ինչ ա եղել, ինչ ա եղել։ Ամեն բրիֆինգին կասեմ, ում լրատվամիջոցի հետ ինչ ա եղել։ Երկրորդը, դուք հիմա լրագրող եք աշխատում, աշխատանք ունեք, որովհետև ես վարչապետ եմ։ Որովհետև այն մարդիկ, ովքեր ձեզ ֆինանսավորում են, իրանց պետք եք դուք, որ գաք էս միկրոֆոնի տակ կանգնեք, սենց դոշ ծեծելով ասեք, բան, ինչքան վիրավորական, ինչքան կներեք բարոյականության հետ սահմանագծող արտահայտություն, որ դուք կանգնեք, իրանք էլ ասեն, տեսեք ինչ թույլ է, ծնոտին չտվեց։ Բայց ասում եմ, իմ ուժեղությունը ծնոտին տալու մեջ չի, իմ ուժեղությունը լեգիտիմության մեջ է։ Երբ որ ես վարչապետ չլինեմ, դուք 4 ժամ հետո աշխատանք չեք ունենալու։ Ոնց որ 2000, չգիտեմ, որ թվին եկել էին առավոտի խմբագրությունում ԱԱՑ-ից եկել էին համակարգիչները հավաքել տարել, որովհետև այդ իրանք էին տվել, պարզվեց համակարգիչները։ Գալու են ձեր հեռախոսը, ժամացույցն էլ են ձեռներիցդ հանելու, որ պահին ես վարչապետ չէ, գոնե գնահատեք։ Գոնե դուք չեք հասկանում, որ դրա համար եք աշխատում, որովհետև ձեր մակարդակի լրագրողը հազար ներողություն, նախ նորմալ լրատվական դաշտում աշխատանք չի ունենա, եւ երկրորդը, ես վարչապետ չլինեմ, դուք ընդհանրապես 4 ժամ հետո աշխատանք չեք ունենալու։ Դուք ֆայլաբազարում գնալու եք կանգնեք, որ օրվա հաց վաստակեք։ Ունեիք ծնոտին ստանում էիք։ Հիմա նախ դուք նախկինում ոչ մի անգամ Հայաստանի ղեկավարի ուղիղ եթերի ժամանակ չեք կանգնել եւ տենց բաներ չեք խոսացել, ձեզնից ոչ մեկը, ոչ մեկը ձեզնից, եւ չէր էլ կարող խոսալ։ Շատ լավ, շատ լավ։ Դուք դեռ երկար լրագրող կաշխատեք, բայց ձեզ խնդրում եմ ձեր մասնագիտական որակների վրա աշխատեք։ Պետքա մի քիչ բան անել, վերապատրաստումների գնալ, պետքա մի քիչ գումար ծախսել սեփական կրթական մակարդակը բարձրացնելու, իրազեկվածության մակարդակը բարձրացնելու, պրոֆեսիոնալ մակարդակը Ես գնում եմ կառավարական ակադեմիա, չմտածեք ես ձեզ համարում եմ, որ դուք ենթադրենք վատ եմ վերաբերվում տենց։ Չէ, չէ, ներողություն, ես ներողություն եմ խնդրում, պարոն Մակարյան, եթե վիրավորեցի, բայց ես դա նկատի չունեի։ Ես օրինակ գնում եմ կառավարման ակադեմիա, սովորում եմ, հետո ուրիշ տեղ էլ եմ գնալու սովորելու։ Ես անընդհատ սովորում եմ, որովհետև ես տեսնում եմ, որ ես բոլորը սովորելու կարիք ունեն, որովհետև ես տեսնում եմ, որ ես սխալվում եմ, ելնում բառից բուն եւ փոխաբերական իմաստով պետք է աշխատենք մեր վրա։ Ու քանի որ դուք դեռ երկար լրագրող եք աշխատելու, մենք էլ դեռ երկար ստեղ հարց ու պատասխան ենք ունենալու, ես առաջարկում եմ, որ երկուսս էլ մեզ վրա աշխատենք։ Ես իմ վրա աշխատեմ, որ հանկարծ ձեզ չվիրավորեմ կամ առնվազն տպավորություն չստեղծեմ, որ ձեզ վիրավորում եմ, դուք էլ ձեր վրա աշխատեք, որ կամ չվիրավորեք, կամ էլ առնվազն տպավորություն չստեղծեք, թե ծնոտին չենք տա, այդ հաստատ։ Հաջորդ